Ուրախ եմ ողջունել ձեզ բաց համասարանի եթերում։ Երևի նկատել եք արդեն, որ մեր հաղորդումները բոլորը միտված են դեպի մեզ, մեր ներքին աշխարհը, մեր հասարակությունը, մեր հասարակական կյանքը եւ ինչու՞ չէ նաեւ մեր ապագան։ Այսօր խոսելու ենք մեր առողջության մասին, այսօր խոսելու ենք մեր սոցիալական առողջության մասին, այն խնդիրների մասին, որոնք կան առողջապահությունում եւ անպայման ներթափանցում են նաեւ մեր կենցաղ, մեր սոցիալական կյանք եւ օգնում կամ խանգարում են մեզ լավ ապրել։ Սիրելի բարեկամներ, այսօր զրուցելու ենք Հայաստանում շատ հայտնի առողջապահության կազմակերպիչ, ղեկավար, շատ սիրելի եւ հայտնի մարդ, իսկական քաղաքացի, իսկական հայուհի, Տիկին Բելլա Մնացականյանի հետ։ Բելլա Մնացականյան, բժիշկ, ստոմատոլոգ, ծնվել է Սևանում, ոսկե մեդալով ավարտել է Երևանի թիվ 54 դպրոցը, 1973 թվականին ավարտել է Երևանի պետական բժշկական համալսարանը, աշխատանքային գործունեությունը սկսել է Մարտունից, այնուհետև Սևան, իսկ 2009 թվականից մինչ օրս Բելլա Դենտ ստոմատոլոգիական կենտրոնի հիմնադիր տնօրենն է։ Բելլա Մնացականյանն ունի 2 զավակ, 4 թոռ, 1 ծոր։ Մի փոքր վերաձևակերպելով հայտնի ասույթը, թե բոլոր ճանապարհները տանում են դեպի Հռոմ, պիտի հիշեմ մեր մեծերից մեկի խոսքը, որ ասել է. «Բոլոր ճանապարհները տանում են դեպի մարդ»։ Այո, մարդուց է սկսվում ամեն ինչ։ Մարդու ձեռքի աշխատանքն է, մտքի ստեղծագործական աշխատանքն է, ամեն ինչ, ինչ որ մենք ունենք մեր կյանքում, եւ իհարկե ամեն ինչ պիտի արվի մարդու համար։ Սիրելի Տիկին Բելլա, մեր առողջապահությունը ընդհանուր առմամբ այսօր մարդու համար է։ Նախ շնորհակալություն ինձ հրավիրելու համար, սիրելի Անահիտ։ Բնականաբար առողջությունը միշտ էլ, եթե կառավարական եւ պետական հովանավորության մեջ է գտնվել, իսկ դա կառավարության եւ կառավարության ամենակարևոր խնդիրներից մեկն է, բնականաբար բոլոր ժամանակներում եղել է գլխավոր առաջնային կողմը եւ գիտե, որպեսի մարդիկ իսկապես պետությունը հոգա մարդկանց առողջության մասին։ Այս առումով ես կարծում եմ, որ որոշակի բաց թողումներով, բայց ընդհանուր առմամբ առողջության նկատմամբ ունեցած հոգացությունը ես որպես առողջապահության կազմակերպիչ կարող եմ համարել բավարար։ Շատ լավ, իսկ հիմա անցնենք ավելի նեղ ասպարեզ, այսինքն այսօր շատ լայն արդեն ասպարեզ դարձած ստոմատոլոգիա։ Ամենակարևոր ինձ թվում է բնագավառներից մեկը առողջապահության, որովհետև անմիջապես մեր արտաքինի վրա է արտահայտվում, դա ստոմատոլոգիան է անշուշտ, եւ այսօր այդքան զարգացած, գերզարգացած, ձեր կարծիքը արդեն որպես ներսի ղեկավար եւ մեծ պատասխանատվություն կրող մարդ, քանի որ դուք մեծ հիմնարկ եք ստոմատոլոգիական ղեկավարում, ինչ եք կարծում համեմատելու դեպքում զարգացած աշխարհի հետ, մենք առաջ ենք հետենք, թե հավասարենք ձեր գնահատականը։ Իմ գնահատականը միանշանակ մեկն է։ Ես կարծում եմ, որ ստոմատոլոգիա մասնագիտությունը Հայաստանում, մասնավորապես Երևանում, ինչու՞ չէ նաև Գյումրիում, Վանաձորում եւ ուրիշ էլի մարդ կենտրոններում բավականին բարձր մակարդակի վրա է, այն առումով, որ ստոմատոլոգիան առաջիններից մեկն էր, որ մտավ սեփականաշնորհման դաշտ, իսկ սեփականաշնորհումը իր հետ բերում էր նաև որոշակի խնդիրներ, այդ խնդիրներից ամենակարևորագույնը դա արդեն մասնագիտական կլինիկաների նոր սարքավորումներով հագեցվածության խնդիրներ, մասնագետների վերապատրաստման խնդիրներ, սա շատ կարևորագույն է եւ ժամանակին համակայլ քայլելու խնդիրներ, եւ այս առումով ես միանշանակ կարող եմ ասել, որ մեր Հայաստանի ստոմատոլոգիան ես արդեն տարածում եմ ամբողջ Հայաստանի վրա, թերևս տարածաշրջանում չեմ կարող համատել, բայց համաշխարհային եվրոպական ստանդարտների մոտ է, այնքանով, որքանով դրա վարօրինակը հատկապես ամառվա ժամանակահատվածում մենք այնքան շատ տուրիստներ ենք ունենում, որոնք հատուկ գալիս են ոչ թե ոչ միայն Հայաստանի ծանոթանալու, այլ գալիս են նաև իրենց վերանի խորոչի խնդիրները լուծելու համար։ Այս առումով ես կարծում եմ, մենք շատ լավ մակարդակի վրա ենք։ Դուք փաստորեն կարող եք նաև նպաստել առողջապահության պահական տուրիզմի զարգացմանը, ինչու ոչ, ես էլ գիտեմ բազմաթիվ դեպքեր, որ գալիս են հատուկ այդ նպատակով։
Այնուամենայնիվ, իհարկե, սեփականաշնորհումը շատ-շատ ոլորտներ փրկեց, նոր կյանք տվեց շատ ոլորտների, այդ թվում և ստոմատոլոգիայի, բայց չեք կարծում, որ այստեղ հակասություն կա հասարակության պահանջի, առողջապահության պատասխանատվության, հանրային կառավարության դերի նվազման, չէ՞, սեփականատերը արդեն ինքն է որոշում իր աշխատանքի ուղիները, իր այստեղ արդեն մեր պետության դերը, չմոռանանք, որ մեր հաղորդումները մեր ողջանորության համար են, և ինձ թվում է ձեզ էլ հետաքրքիր կլինի, թե մեր հայրենակիցները ինչ են մտածում այսօրվա մեր ստոմատոլոգիական ողջ ամբողջական ոլորտի ծառայությունների մասին։ Ես կարծում եմ, որ դրանք պիտի շատ դուր գան բոլորին, որովհետև այնուամենայնիվ, չնայած մեր բավական տխուր կյանքին, ժպիտները շատացել են մեր քաղաքում, իսկ ժպիտների արդյունքը դուք եք ապահովում, չէ՞, որպես… Բնականաբար, եթե մարդը հնարավորություն ունի, և եթե մարդը առողջությունը գնահատում է առաջնային իր կյանքում, որովհետև ես իմ ապրելաձևով եմ դա հասկացել, անկեղծ ասած դա այնքան էլ փողի հետ կապնված չի, դա գիտակցության մի շերտ է, որը հասկանում է, որ առողջ ապրելակերպը անհրաժեշտ է երկարակեցության համար և ընդհանրապես ավելի լիարժեք ապրելու համար. Այդ լիարժեք ապրելու գլխավոր հանգամանքներից մեկը նաև ժպիտն է, այդ գլխավոր խնդիրներից մեկը նաև Վերանի խորոչի լիարժեք լինելն է, որովհետև եթե մտածենք, որ մենք ունենք հաճույքի մի քանի կարևորագույն տեսակներ, մեր հաճույքներից մեկը դա սնվելու հաճույքն է, որը ոչ միայն հաճույք պիտի լինի, այլ նաև պիտի լինի հնարավոր, պիտի լինի առողջարար, պիտի լինի լիարժեք։ Այս առումով կարծում եմ, որ նրանք ովքեր որ դա շատ լավ գիտակցում են, նրանց վերանում բոլորը նորմալ ատամներ են, նրանք ովքեր որ մի քիչ ավելի ոչ թե թերահավատ են, այլ անփույթ են, այդ կա նաև անփույթ շերտ, որոնք նշանակություն չեն տալ և ավելի խորը չեն պատկերացնում, ցավոք ես դեռ հլը այդ հնարավորությունը չունեմ, որ անփույթ մարդկանց էլ հավաքագրեմ ու սկսեմ բացատրել։ Ոչինչ, մենք բոլորս միասին կաշխատենք դա անել, իսկ հիմա լսենք, թե մեր հայրենակիցները ինչ են մտածում ստոմատոլոգիայի մասին Հայաստանում։ Ինչ եք կարծում, ժպիտն մարդու առողջության մասին ինչ կարող է ասել։ Ժպիտը շատ կարևոր դեր է կատարում մարդու կյանքում, պետք է լինի միշտ գեղեցիկ, ասկում սիրուն լինի տենց, որ բնականի նմանվի։ Դա ինքնավստահությունն է մարդու, շատ ժամանակ մարդ ժպտալուց ամաչում է։ Եք դիմել վերջին անգամ ստոմատոլոգին։ 10-15 օր առաջ։ Ստոմատոլոգիական ծառայություններից այսօր մատուցող գոհ եք։ Այո, շատ գոհ եմ, ես նաև շատ եմ օգտվում, որտեվ էլի խնդրեմ նմատամների հետ կապված, իրանք միշտ սիրուն և շատ լավ բարձր որակով ապովնը։ Ես չեմ օգտվել, թութութու, բայց հա գոհ եմ։ Շատ գոհ ենք, շատ լավ է կատարվում, համեմատած Ռուսաստանների կամ մեկ այլ տեղերի, մեզ մոտ շատ լավ է։ Վստահ եմ, որ քաղաքում լավ մասնակետներ կան։ Խորհուրդ կտամ, բոլորին էլ գան Հայաստան։ Եվ այսպես դուք սեփականատեր եք և անում եք մի գործ, որը պետք է ծառայի բոլորին, բոլոր մարդկանց, անկախ սոցիալական նրանց վիճակից, տարիքից և այլն։ Այստեղ պետության դերը արդյոք չի նվազել շատ, ամբողջովին տալիս են ձեզ փաստորեն պատասխանատվությունը, և բոլոր խավերն են արդյոք, որ կարողանում են օգտվել այդ ծառայություններից։ Աննահիտ, սիրելիս, ուրեմն միանշանակ կարող եմ ասել, որ դրա տվյալ պահի մեջ հավասարություն դնելը մի քիչ կդժվարանա։ Ինչու, որովհետև իրերի բերումով, ժամանակի բերումով, մեր ժողովրդին վրա հասած բոլոր տեսակի դժվարությունների բերումով, մենք ունենք նաև խավ, որը նյութապես, ֆինանսապես չի գտնում այն մակարդակի վրա, որը բավարարի այսօրվա մասնավորապես ստոմատոլոգիական բարձրակարգ աշխատանքների իրականացմանը կամ կարողանան օգտվել այդ իրավիճակից։ Դրա համար պետությունը սահմանել է դեռևս շատ առաջներում, սահմանեց պետական առողջապահական գործակալություն, այդպիսի միավորում եղավ, որ առողջապահության նախարարության կից էր, և այդ առողջապահական գործակալության գլխավոր խնդիրը դա
հատկապես այն խավի համար է նախատեսված, ովքեր չունեն այդ հնարավորությունները, որ ունեն շատ-շատ շատերը, որոնք իսկապես նյութապես գտնում են ավելի լավ վիճակի մեջ։ Եվ առողջապահական գործակալությունը դեռևս 90-ական թվերի սկզբից ստեղծեց նաև ստոմատոլոգիական ծառայության համար հատուկ աշխատանքային, ուրեմն, նորմաներ, եւ միանշանակ կարող եմ ասել, որ այդ նորմաները հրաշալի էին։ Ես գոնե թե 27 տարի աշխատում եմ որպես հիմնադիր տնօրեն, գլխավոր բժիշկ, եւ շատ լավ ծանոթ եմ այդ ամեն ինչին։ Արտակարգ լավ չափորոշիչներ էին, այնքանով, որքանով միմիայն 30 անվանակարգ ստոմատոլոգիական ծառայության մեջ ընդգրկված էր պետական հովանավորության ներքո, պետպատվերը։ Եվ 21 անվանակարգ մարդկանց սոցիալական վիճակին համարժեք քանակություն կար, որը ելի ընդգրկված էր։ Հիմա իհարկե շատ լավ է, որ այդ 21 անվանակարգը, այսինքն այն մարդիկ, որոնք իզորու են եւ հնարավորություն ունել մասնակցելու, կամ ավելի ոչ թե մասնակցելու, այլ ստանալու այդ ստոմատոլոգիական ծառայությունը, կարող են։ Սակայն 17 թվից հետո ինչ-ինչ պատճառներով ես չեմ կարող այդ պատճառները ոչ թե չասել, այլ պարզապես ինքս էլ տեղյակ չեմ, որտեղ ես քաղաքականությամբ մի քիչ ավելի մակերեսորեն եմ վերաբերվում, ինձ ավելի շատ հետաքրքրում է իմ մասնագիտական հնարավորությունների լայնացումը եւ ակտիվացումը։ 17 թվից հետո ցավոք եմ նշում, 30 անվանակարգից թողեցին ընդամենը 10 անվանակարգ, եւ երևի թե այս ինչի մասին որ ես խոսում եմ, նրանք ովքեր որ հիմա այս հաղորդումը նայում են, եւ հատկապես այն կլինիկաները, որոնք մինչեւ այսօր նաեւ պետպատվերի գործընթաց են իրականացնում, բոլոր ղեկավարները կհամաձայնեն ինձ հետ, ավելին մենք ժամանակ առ ժամանակ հավաքվել ենք, ուղարկել ենք համապատասխան գերատեսչություններ, դիմում եւ նախաձեռնությունների ակտեր ենք ուղարկել, որ բողոքել եք այդ կրճատումները։ Գիտեք, բողոքելը մի քիչ ավելի լավ չի հնչում ինձ համար, որովհետեւ դա բողոք չի, պարզապես նախաձեռնություն եւ առաջարկության փաթեթ ենք ուղարկել, որ եթե հնարավորություն կա կառավարությունում եւ ֆինանսական, չգիտեմ, այդ տեղաշարժերը ես այդպես շատ չեմ դիրապետում, հնարավորության պարագայում գոնե այդ նախ եւ առաջ այդ անվանակարգը, ծառայությունների անվանակարգը մեծացնեն, գոնե հասցնեն որոշակի չափերի, որը ավելի ընդունելի կլինի ժողովրդի կողմից եւ ինձ համար աշխատանքի առումով կլինի ավելի հեշտ։ Այսինքն դուք հանդես եք եկել ժողովրդի կողմից, ոչ թե ձեզ։ Բնականաբար, եւ ինչի համար, որովհետեւ մենք ենք անմիջապես շփվում այդ սոցիալապես անապով խավի հետ, եւ ես ինքս գոնե թե շատ հստակ տեսնում եմ այդ ամեն ինչը, եւ սրտի ցավով իմ ամեն ինչը ասում, ես կուզենայի, շատ կուզենայի, որ այդ ամեն ինչը չլիներ, այսինքն լիներ մի քիչ ավելի նորմատիվներ, ավելի բավարար լինեին, եթե դուք ես ժամանակի մեջ տեղավորվում, ընդհանրապես 2-3 բան կարող եմ ասել, հա, որը շատ ինձ համար գոնե ցավալի է որպես ղեկավարի եւ իմ աշխատողների համար եւ իմ հաճախորդների համար։ Էլեմենտար շարժական պրոթեզավոր ումը, որի համար դիմում են 60-ից բարձր տարիք ունեցողները, իսկ եթե միջև 60 տարեկան է մարդիկ դիմում, դրանք հիմնականում հաշվանդամություն ունեցող մարդիկ են, հիմնականում այսինքն մեծահասակները, եւ գնալով այդ 60-ից բարձր տարիքը, գնալով 65-ից ավելի շատ անում, 70-ից ավելի շատ, 7, այսինքն անթադ այդ քանակը ավելի մեծանում է, եւ ես որտեվ բժիշկ եմ, գիտեմ դա ինչ բան է, ատամների բացակայությունը իրենց, ես չեմ ուզում մասնագիտորեն նշեմ, որ այդ ատամների բացակայությունը մարդու օրգանիզմի առաջի անհրաժեշտ պաթոլոգիական պրոցեսների զարգացման հիմք է դնում, եթե մարդ չի կարող ծանր նորմալ, այնտեղ հազար մի տեսակի մենք խանգարումներ ունենք, եւ պատկերացնում եք ինձ մոտ ենում 80 տարեկան հաճախորդ, որը բնականաբար եւ կարող է ամնեզիա ունենալ, կարող է ունենալ հիշողության կորուստ, կարող է ունենալ արտեսողության կորուստ, եւ կարող է ունենալ պարզապես քայլելու թուլացում, եւ այդ մարդը բնականորեն մենք մինչեւ պրոթեզ կրելը մենք բացատրում ենք, որ այդ պրոթեզները այսպես պիտի կրեք, այսպես, այսինքն ամեն դեպքում այդ պրոթեզները պիտի ամեն օր պարտադիր լվացվեն, լվացվելուց հետո այդ մարդիկ ձեռքերը դողալով հանգարց գցեցին, ընկավ, կոտրվեց, այդ կոտրվելու համար նրանք պիտի գան մեզ մոտ, որտեղ մասնագիտական կլինիկաները մենք ենք, որ նորից կարողանանք վերականգնել, եւ ստացվում է այնպես, որ այս նոր չափորոշիչները
այնքան է խստացրել, այնքան է խստացրել, որ ինձ համար դա ցավը, ասում եմ ամենայն անկեղծությամբ։ Նախկին տարիներին մենք ունեցել ենք յուրաքանչյուր անհատ կարող էր տարին մեկ անգամ գալ եւ պրոթեզավորվել իր շարժական պրոթեզավորման տեսակով։ Ինչի համար, որովհետեւ մենք շատ անում ենք տարին մեկ անգամ հաշվի առնելու, որ տեղի ունենու ոսկրային հյուսվածքի ներծծում։ Ոսկրային հյուսվածքը մաշվում է եւ այդ պրոթեզը կարող է 1 տարվա ընթացքում, այսինքն կոնկրետ հոգատարություն, հոգատարության ձև է, բայց այո, բայց Սիրիլյանա, այդ չափորոշիչը փոխեցին, դարձեցին 3 տարին 1 անգամ, որի դեմ մենք կատեգորիկ դեմ ենք, հասկանում եք։ Ամբողջ աշխարհում հակառակը հենց ստոմատոլոգիական ծառայություններում, ես մի քիչ կարդացի մինչև ձեզ հետ հանդիպումը եւ հասկացա, որ շատ թանկ ծառայությունների հետ մեկտեղ կան նաեւ անվճար մարդկանց տրամադրվող ծառայություններ, որովհետեւ շատ ճիշտ նկատեցիք, դա հենց առաջին հերթին մարդու առողջության մասին է խոսում եւ վտանգում է առողջությունը։ Ինչով է պայմանավորված այդ վատ աչքով նայելը մեր մեծահասակներին կառավարության կողմից։ Չեն կարող ոչ մի պատճառ։ Ծախսեր կրճատելու միտում կար երևի։ Գուցե նաև ծախսեր կրճատելու միտում, բայց չէ, որ այդ ծախսերը կրճատում են մարդկանց առողջության հաշվին, որին ես կատեգորիկ դեմ եմ եւ ոչ միայն շատ 2000 տարի է մարդկությունը ասում է առողջ մարմնում առողջ հոգի։ 2000 տարուց ավել է մենք խոսում ենք այդ մասին։ Այսօր դուք որպես մասնագետ եւ պարզապես որպես մեր քաղաքի բնակիչ, որ դուրս եք գալիս փողոց, դուք զգում եք, որ Հայաստանում մենք կարող ենք դա հաստատել, որ այո, մենք արտաքինից նայում ենք մարդուն եւ տեսնում ենք, որ առողջ մարմնում կարող է լինել առողջ հոգի։ Սա շատ կարեւոր է, եթե 2000 տարի մենք չենք հրաժարվել այս ասույթից եւ ամբողջ մարդկությունը կրկնում է։ Եվ ինձ համար շատ ցավ է, ինչի մասին որ ես իմ թեման այսպես սկսեցի, ինձ համար շատ ցավ է, որ ձեր նման փողոց դուրս գալուց կամ խանութ մտնելուց կամ պատահական մարդկանց տեսնելուց կամ ինչ-որ խոսակցության բռնվելուց ես զգում եմ, որ կարծես թե երիտասարդ մարդ է, բայց վերանում արդեն ադամներ չկան։ Բնականաբար մարդիկ նաև տեղեկատվական պակաս ունեն։ Շատ շատերը չգիտեն պետ պատվերի գոյության մասին։ Գոյության մասին չգիտեն, այո։ Չգիտեն։ Շատ շատերը եւ հիմա այս պահին ես ունեմ իմ պոլիկլինիկական սայթը Facebook-ում եւ շատ հաճախակի նաեւ գովազդում եմ իմ աշխատանքների մասին եւ գիտեք, ինձ զանգահարում են մարդիկ, ես այնտեղ շատ բարձ գրում եմ Երևանաբնակ շահառուներ, որտեղ պետ պատվերը նախատեսված է ամեն մարզի համար, տվյալ մարզի բնակիչների համար։ Ինձ զանգահարում են, ասում են, ես ապրում եմ օրինակ Կոտայքի մարզում, չգիտեմ որ գյուղում, կարող եմ գալ, ասում են, դա գրած է Երևանաբնակ, ասում են, իսկ դա այդպես կարևոր է։ Հիմա հետ այսու երբ ես սկսում եմ մտածել դրա մասին, ժամանակներ երևի կամ գուցե եւ սոցփաթեթները այդ հնարավորությունները ստեղծեն, որը նախատեսում է 1 տարի հետո անպայմանորեն անցնել այդ գործառույթին, որ հաճախորդ ինքը պիտի ընտրի եւ մարզը, եւ կլինիկան, եւ ինքը գա այնտեղ, որտեղ ուզում է սահմանափակել մարդու տեղաշարժը հանուն առողջության, ես ա նորմալ երևույթ չեմ համարում։ Լիովին համաձայն եմ, լիովին։ Եվ հուսանք, որ ձեր խորհուրդները եւ հատկապես ձեր կայքում դրած ինֆորմացիան կօգնի մեր հայրենակիցներին ավելի ճիշտ կողնորոշվել, գոնե օգտվել այն փոքր թեկուս սահմանափակ իրավունքից, որ իրենք ունեն, իսկ մարդը ստեղծված է Աստծո կողմից առողջ եւ երջանիկ ապրելու համար։ Եվ չպետք է մենք երբեւե մտածենք այսպես, քանի որ մեր կյանքը հիմա ինչ որ շեղված ուղիով է գնում, այնքան էլ ճիշտ չի, միևնույն է, ես միշտ ամեն հանդիպման բոլորի հետ շեշտում եմ այդ միտքը, որ ամեն մեկս պիտի աշխատենք, միևնույն է, մեր տեղում լինել ճիշտ, կատարենք մեր գործը ազնիվ եւ պատասխանը անպայման կգա։ Եվ ես վստահ եմ, որ ձեր աշխատանքի, ձեր կլինիկայի եւ ձեր նման մարդկանց ու մասնագետների շնորհիվ շատ բան է փոխվելու, ինչպես եւ հիմա հետս հետ է փոխվում է, տեսնում ենք, զգում ենք, ավելի գրագետ մոտեցում են մարդիկ ցուցաբերում իրենք իրենց առողջությանը, ինչու՞ չէ նաև արտաքինին, եւ սա էական եմ համարում։ Ուզում եմ օգտվել առիթից, քանի որ դուք եւ կյանքի գերազանց լավ փորձ ունեք, լավ մեծ իմաստով չէ միայն, այլ նաև շքեղ ուղի ունեք անցած, շատ կիրթ մարդ եք եւ իսկական հայ եք, ինչպես սկզբից նշեցի։ Ես ուզում եմ ձեզ մի քանի մեր ստանդարտ հարցերից տալ, որովհետեւ մեր հեռուստադիտողներին, մեր հանրությանը շատ հետաքրքիր է նաեւ մարդը, ոչ միայն մասնագետը։ Եվ այսպես, ում եք համարում ձեր ուսուցիչը կյանքում առհասարակ։ Կյանքում իմ ուսուցիչը համարում եմ իմ ծնողներին։
Ես չէի կասկածում, իմանալով ձեր ծնողներին, ես չէի կասկածում, որ պատասխանը այդպիսին է իսկապես, իսկական ուսուցիչներ և ոչ միայն ձեզ համար, այլև շրջապատի հարյուրավոր մարդկանց համար կարող էին ծառայել որպես ուսուցչի կերպար իսկական։ Իսկ ինչ գիրք խորհուրդ կտաք, որպեսզի մեր հանրությունը երիտասարդներ կամ տարիքով մարդիկ անպայման ձեր կարծիքով պետք է կարդան այս գիրքը։ Սիլիանա, հետ խորհուրդ կարող եմ տալ, բայց ես ինքս էլ հիմա գտնվում եմ այդ դաշտում, համացանցը ժամանակը այնքան է կրճատել մարդկանց, որպեսզի մարդիկ կարողանան կարդալ, և որքան որ գիտեմ, չնայած ես ինքս չեմ օգտվում դրանից, համացանցով նաև կա գրականության ընթերցանության տեսակ, այսինքն եթե հնարավորությունը մարդկանց սահմանափակում է կենդանի գրքի հետ շփումը, որը մեզ համար, ինձ համար և կարծում եմ իմ սերնդակիցներից բոլորի համար շատ ավելի, ոչ թե դուրեկան, այլ մի տեսակ ավելի հարազատ է եղել, ամենք ավելի հարազատ ենք եղել։ Հիմա եթե ես ասեմ, որ ամբողջ օրը գիրք եմ կարդում, դա քիչ հավանական կլինի, ես ինքս էլ ինձ չեմ խափի, բայց ժամանակ առ ժամանակ, երբ հետաքրքիր գրքեր են իմ ձեռքի տակ հայտնվում, ունեմ շատ լավ խորտատուն կերուհիներ, որոնք մինչև այսօր պարբերաբար կարդում են, զանգահարում են, ասում են, գիտես, Բելա, այսպիսի շատ լավ լույս է տեսել, լավ հեղինակներ կան, նույնիսկ իրենք են օգնում այդ հեղինակները, բերում են ինձ, և ես սկսում եմ ընթերցել, որովհետև նրանց կարծիքը իմ հետ ունեցած համակարծիքի համար շատ ինձ համար կարևոր է։ Իսկ կոնկրետ հիմա այս պահին ես ընթերցում եմ իմ ձեռքի տակ Սերգեյ Դովլաթովի «Կոմպրոմիս և արգելոց» գիրքն է, որը հրաշալի գիրք է, հա, որովհետև կյանքի ամբողջ ճանաչելության մեծ դպրոց է անցել տվյալ հեղինակը, և այն ինչ որ ես հիմա կարծում եմ, ես հասկանում եմ, որ դեռևս խորթային տարիներից ի վեր մենք ունենք արատավոր երևույթներ, որը ցավոք շարունակվում է, դա երևի մարդկային արատների շարքին է դասվում, և հա, և ամենակարևոր, ամենակարևորը, գիտեք, երևի յուրաքանչյուր գիրք ընթերցելուց հետո անհրաժեշտություն եմ համարում, ու ոչ միայն գիրք, նաև ֆիլմ նայելուց հետո, ինչու՞ չէ, նաև հաղորդում նայելուց հետո, ես կարծում եմ, մարդ ինչ-որ մի բան պիտի քաղի, պիտի ինչ-որ մի դաս ունենա, ինչ-որ մի բան պիտի հասկանա, եթե զուտ մեխանիկորեն նայես, դա քեզ չի տա, այն ինչ-որ իսկապես քեզ պետք է, և իհարկե դա մարդու տեսակի խնդիր է, մարդու անհատականության խնդիր է, համենայնպես ես եմ դա ասում, և դրա առումով ուզում եմ ասեմ, ինձ համար ամենասիրելի ընթերցանությունը դա Հովհաննես Թումանյանի «Վանասեղություններն» է, որոնք մինչև այսօր ես ամեն անգամ ընթերցելուց, ամեն անգամ չեմ զարմանում, հիանում եմ, որ Հովհաննես Թումանյանը պիտի համաշխարային մեծություն դառնար, երևի իր ժամանակին չհասրեց, բայց գոնե մեր ժամանակներին այ ինչպես Նարեկացուն դարձեցին համաշխարային սրբագործության, բայց Հովհաննես Թումանյանը իսկապես պիտի դառնար, էլի, որովհետև ընդհանրապես մեկ-երկու օր առաջ ընթերցեցի մի բանաստեղծություն, երևի չհասրեցի անկեղծ ասած անգիր անել, դրա համար գրեցի, որպեսզի ուղղակի մի անգամ ևս այսպես բարձրացնեմ այդ բանաստեղծությունը, որը իրապարզության մեջ այնքան խորի իմաստ է, Անահիտ, այնքան խորի իմաստ, որ և լավատեսություն է քարոզում, և հավատ, և մարդկայնություն, և առհասարակ հերացում բոլոր տեսակի մարդկային թերություններից և բոլոր տեսակի մարդկային արատներից, մեծությունը դա աննկարագրելի է ինձ համար Հովհաննես Թումանյանին։ Որքան ուրախ եմ, որ դուք եք այսօր մեր հյուրը, խնդրում եմ ընթերցեք։ Ես հիմա ձեր թույլտվությամբ չեմ սիրում այսպիսի բաներ, միշտ փորձում եմ ինքս անգիր անել յուրաքանչյուր բանասեղությունը, որը որշակ ես կարծում եմ, որ Թումանյանի դեպքում կարելի և կարդալ, և արտասանել, և նկարել, և ցույց տալ, Թումանյանը, խնդրեմ։ Հանգիստ եղիր, աղոտք արա, անհիշաչար եղիր միշտ, թող քո լացով չուրախանա քո թշնամին ամբարիշտ, կյանքի ցավը, բախտի խաղը, ատելություն անմտի հավատացիր, երբեք չարժեն վրտովմունքին քո սրտի, և այդ սիրտը քեզ չի տված, որ դու մաշես ամեն օր, այնտեղ պիտի ապրի Աստված, ոչ թե ցավեր նորանոր։ Դե ինչ ասեմ, Թումանյանից հետո միայն պետք է լռել և խորհել և աշխատել անընդհատ սովորել ինչ-որ բան, ինչ-որ փոքր մեծ,
Եվ գիտեք, շատ ուրախ եմ, որ հենց այդ տողերն եք մի քանի օր առաջ կարդացել եք այստեղ, կարդացիք, ընթերցեցիք, շատ կարևոր է, քանի որ ամեն ինչ իր իմաստը ու նպատակը պիտի ունենա այս կյանքում, եւ հենց այնպես կանգնել ու ասել, ընկերներ, եկեք ավելի բարի լինենք, բարեկամներ, եկեք ավելի ազնիվ լինենք, եկեք չընկճվենք, եկեք թշնամու լեզվով իր հետ չխոսենք, այդ բավարար չի, դա շատ պարզ է եւ ոչ ոք ոչ լսում է, ոչ էլ կատարում, բայց մի քանի տող Թումանյանի լեզվով ասած, Թումանյանի բարերով կարող են իսկապես շրջել մարդու ներքին աշխարը, կարող են նոր մտքեր առաջացնել, վերջապես մեր Թումանյանն է եւ մենք սովոր ենք փոքր դեռ խոսել չենք կարողացել, արդեն լսել ենք Թումանյան, մեզ շատ եւ հոգեհարազատ է, ինչ վերաբերում է Թումանյանի տարածմանը եւ մեծարմանը, դա այսօր մենք պիտի անենք, իրենից հետո եկող սերունդները պիտի անեն, պիտի արժևորվի ինքը ընկանում մեր մեջ, որ բոլորին կարող է թվում է, որ ամեն ինչ ասված է Թումանյանի մասին, այդպես չի, մենք ձեզ հետ միասին շատ լավ գիտենք եւ այսօր խնդրեմ նորից, կարծես նոր մի բան, նոր տիեզերք բացահայտվեց, շատ շնորհակալություն։ Տիկին Բելա, օգտվելով այս հնարավորությունից, ուզում եմ ձեզ մի քիչ այսպես հարց տալ, գուցե դուք պատրաստ չեք այդ հարցին, բայց ինձ շատ է հուզում, դուք ունեք այսօր հրաշալի մասնագետներ և ոչ այնքան, մենք բոլորս բարձրագույն կրթության մեջ ինչ-որ չափով եղած կամ արդյունք դեր մարդիկ ենք, այդ դուք եթե ունենայիք հնարավորություն, ինչը կփոխեիք բժշկական բարձրագույն կրթությունում? Որովհետև մենք խորհրդային տարիների սերունդ ենք, մեզ համար արմատացած էր քննության բանավոր ձևը, գրավոր ձևը երբեմն ստուգարքները էին լինում, եթե հիշում եք, այո, եւ գրավոր քննության ձևերը ցավում են, բայց կարծում եմ համարյա շատ շատերի մոտ բանավոր խոսքը կրճատեց, բանավոր խոսքը թուլացավ, իսկ բժիշկի աշխատանքի կարևոր գործոններից մեկը դա շփումն է հաճախորդի հետ, հիվանդի հետ, եւ եթե դու կարողանում ես քո հաճախորդի եւ հիվանդի հետ խոսես այն լեզվով, որը տվյալ պահին հոգեհարազատ է դառնում տվյալ անհատին, տվյալ հաճախորդին, ես կարծում եմ գործողությունների հետագա շղթան համարյա թե կիսով չափ, եթե ոչ ավել, հեշտացնում է բժշկի աշխատանքը, համաձայն եմ իհարկե, բայց դա եվրոպական բարձրագույն կրթության ընդհանուր տարածքի պահանջն է, եւ դրա համար էլ բոլոր գոհերը, բոլոր մասնագիտություններում կիրառվում են այսօր ամբողջությամբ կամ մասամբ գրավոր տեստային քննությունները, ինձ թվում է, որ տեստային ձևն էլ է շատ խանգարում մասնագետին լիարժեք ձևավորվելու հարցում։ Գիտեք, ես մի փոքր ուղղակի էքսկուրս անեմ, Անահիտ ջան, Գերմանիայում եմ մի քանի տարի առաջ, և ում տանը, որ հյուրընկալում էի, դուստրը հիվանդ էր, բավականին ծանր հիվանդությամբ էր տառապում, և մայրը հետ հիվանդանոցային խնամքը վերցրել էր իր վրա, և ես բնականաբար մի քանի օր շարունակ իրենց կողքին էի, և ես որպես բժիշկ փորձում էի ճշտել ինչ հիվանդությունն է, այնքան մակերես սորեն տպավորություն է ստանում, բայց ես մոտապես հասկանում եմ այնտեղ ինչ է կատարում, եւ երբ խնդրում է, ասում է, լավ, ձեզ բրիշկը ինչ է ասել, ուրեմն ես զարմանում էի, ես հասկացա, որ եթե հաճախորդը պրիվատ, այսինքն սեփական աշխարհված հիմնարկներուն չի հաճախում, այսինքն դեղ որտեղ որ անհատապես մարդիկ բացատրում ինչ է կան, բացարձակ չեմ բացատրում, դեղ ուղղակի գոյությունի բժշկական մենեջեր, որը տեղեկացված է այնքանով որքանով, բայց ոչ թե բժիշկը, եւ բժիշկը հիվանդի հետ համարյա թե շատ քիչ էր հանդիպում, եւ դրա այդ իսկ պատճառով եւ ոչ հիվանդի վիճակներ մի արտակարգ լավ, եւ ոչ հիվանդը կարողանում է ինքը բացատրել, թե իր հետ ինչ է տեղին ունենում, մինչդեռ գիտեք, ես ամեն ինչի համաձայն եմ, եվրոպական կրթություն, եվրոխորհուրդ, չգիտեմ, եվրոպական շուկա մտնել եւ այլն, այլ, բայց մենք հայ ենք, մենք ունենք անհատականություն, մենք ունենք մենտալիտետ, գուցե թե այդ մենտալիտետը դեռևս, չգիտեմ, կարծում եմ դեռ մի սերունդ պիտի գնամ ես այդ, հետո գուցե մի սերունդ, հետո եվրոպական, եվրոպականին մոտ, այ դրա համար բրիշկների այս առումով մեկնաբանություն, ինչու՞ չէ, երբ ես նոր բրիշկներ եմ ընդունում աշխատ
աշխատանքի եւ երբ հարևանացորեն նայում եմ նրանց շփումը հիվանդի հետ, անկեղծ ասած հուզվում եմ, լասես գալիս, ասում, «Էս ինչա»։ Տվյալ մարդը շատ լավ աշխատում է ամենակարևորը, բայց ինքը չի կարողանում տեղ հասցնել իր առաջը, չի կարողանում մասնագիտորեն լրիվ բացատրել, թե ինչ է կատարվում, ինչ պիտի արվի։ Հասկանում եք, սրանք այնքան մանրուքներ են, ծվում է, բայց շատ նպաստում են։ Ես ասում եմ, բուժման 50-60% են ապահովում։ Այս առումով իհարկե դա կփոխի, եթե հնարավոր է։ Իսկ մնացածը այնուամենայնիվ այն հայերը, մեր հայրենակիցները, ովքեր ունեն հնարավորություն, ամեն դեպքում ձգտում են գնալ նույն Գերմանիա կամ Ֆրանսիա կամ Անգլիա բուժում ստանալու համար, երևի ապավինելով ընդհանուր առմամբ բարձր մակարդակին առողջապահությանը, եւ վստահ եմ, որ իրենք էլ են բախվում այդ խնդրի հետ, որ բժիշկը ընդհանրապես քիչ է շփվում եւ քիչ նշանակություն է տալիս մարդուն անձամբ բացատրելուն, թե ինչ է իր հետ կատարվում եւ ինչ արդյունք է ակնկալում։ Եվ նաեւ դաժանավար ուղիղ ասում է ճակատագրական ախտորոշումը, որ հետո հոգեբանորեն այնքան ծանր են նստում դեպի վրա, շատ դեմ եմ։ Հա, ես էլ եմ դեմ, բայց հիմա ցավոք շատ շատերն են կիրառում եւ ուղղ ասում են, եւ երբեմն դա կարող է նույնիսկ սխալ լինել սկզբնական շրջանում, սակայն մարդիկ կարծում են, որ իրենք այդ իրավունքը ունեն, դի բժիշկեն որոշում եմ ինքս ինչպես։ Այդ ժամանակներ են փոխվել, այնպես որ ես քիչ հավանական է, որ կարողանամ ավելի, ես իմ սեփական մեկնաբանությունն եմ անում ու իմ սերնդակիցների մեկնաբանությունը։ Ես լիովին համաձայն եմ ձեզ հետ, որ մարդուն բուժվելու համար առաջին հերթին հույս է պետք։ Եթե այդ հույսը չկա, արդեն իսկ սկզբան է, մարդը ինչպես կարող է բուժվել։ Ես վստահ եմ, որ մեր հանրությունը այնուամենայնիվ ճիշտ ընտրություն է անում, նաև բժշկների մեջ, բժշկական հիմնարկների մեջ։ Վստահ եմ, որ ինչ որտեղ թույլ աշխատող հիմնարկներում, գուշիմնարկներում կան նաև առանձին անհատ բժիշկներ, որոնք իսկապես մտահոգ են մարդու մասին, բայց եկեք համաձայնենք, եթե ասում ենք ամեն մեկս մեր տեղում անենք մեր գործը ճիշտ, այստեղ ամենամեծ պատասխանատվությունը հենց առողջապահական ոլորտինն է, մանկավարժ եւ բժիշկ։ Եթե մենք այս երկու մասերը շատ ապահով եւ լավ պայմաններում պահենք, եթե մենք բոլորս եւ հասարակությունը եւ իհարկե առաջին հերթին պետությունը կարողանան իսկապես հոգատար լինել եւ ճիշտ չափանիշներով մոտենալ այս երկու մասնագիտությունը, մենք շատ կարճ ժամանակում կունենանք ոչ միայն առողջ սերունդ, գեղեցիկ սերունդ, այլև շատ կրթված սերունդ, ինչը նաև առողջության գրավական է։ Այսօր չի կարող լինել լավ բժիշկ վատ կրթված, չի կարող լինել չկրթված մարդ եւ լավ բժիշկ։ Նա պետք է ընդհանուր առմամբ լինի կրթված եւ պիտի պատկերացնի իր առջև դրված խնդիրը։ Եվ այս շատ լավատեսական, մեզ երկուսիս էլ շատ համառ է ու հարիր է լավատեսությունը, եւ ես գտնում եմ, որ հատկապես Հայաստանում եւ հատկապես մեր օրերին մենք բոլորս պիտի լինենք լավատես, միասնական պիտի լինենք։ Եվ իմ ընկերներից մեկը մի անգամ շատ հետաքրքիր խոսք ասաց, եթե մենք բարի ենք բոլորս, ապա եկեք համախմբվենք, քանի որ չար մարդիկ արդեն դա վաղուց արել են։ Եկեք միասին գործենք, եկեք միասին մտահոգվենք մեր մասին, մեր հանրության մասին, եւ կարծում եմ, որ մենք կարող ենք շատ խնդիրներ լուծել առօրյա, սովորական եւ աննշան թվացող, սակայն դրանք որակ են կազմում մեր կյանքում։ Ես շատ շնորհակալ եմ գեղեցիկ զրույցի համար, սիրելի բարեկամներ, այսպիսին էր այսօրվա բացահամալսարանը։ Ինչպես դուք գիտեք, բացահամալսարանը բաց է բոլոր ազնիվ, իրենց գործին նվիրված լավ ճիշտ քաղաքացիների համար, որոնք իսկապես մեր կյանքը կարող են փոխել շատ ավելի դեպի լավը։ Շնորհակալություն, Տիկին Բելա։ Շատ ուրախ եմ ձեզ հետ հանդիպելու համար։